Այսինքն պայքարող տեսակը այսօր ունիկալ է մեր ազգի համար, շատ քիչ են։ Նույնիսկ քաղցարարության գրասենյակը չունի վերահսկողական ֆունկցիա, վարչապետի աշխատակազմը, պետական վերահսկողությունը չունի այն ֆունկցիան, որ վերահսկի թե տվյալ մարմնում, տվյալ նախարարը կամ գլխավոր քարտուղարը ինչ նշանակումներ անում։ Ասեմ, որ յուրաքանչյուր օր, պարոնայք, Հայաստանի հպարտակացիներ, մեր քաղցարարության համակարգը համալրվում է, այո, այո, մոտավորապես 10-ից 20 հոգով։ Այսինքն հարգելիս, հարգելիս, մենակ էլ գիտեն օրենքներից, հարգելիս, հարգելիս, հարգելիս։ Լոգիստիկայի մեջ ես տեսնում եմ նաև սաբոտաժ, նաև պետական հանցագործություն։